Բարև ձեզ, բարեկամներ, եթերում կրկին Արարատյան խոհանոցն է, Արարատ Հոլ ռեստորանից։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, շնորհակալ եմ, որ ուշի ուշով հետևում եք։ Մենք պատրաստ ենք լսել ձեր բոլոր առաջարկները, մենք պատրաստ ենք ձեր խորհուրդներով շարժվել։ Դա մեզ օգնում է և շնորհակալ եմ դրա համար։ Բարեկամներ, տաղավարում ես միայնակ չեմ, իմ հյուրն է մի չքնաղ տիկին, որը արդեն եղել է ինձ հյուր և ձեր արձագանքների շնորհիվ, որ նորից հրավիրել եմ, իմ հյուրն է Գայանե Բրեևան, Բրեևա Աֆյանը, շնորհակալ եմ Գայանե, որ դու չմերժեցիր, ես նորից ասեմ, դու նախնական զրույցում ասացիր, որ շատ պետք չէ, բայց մեծ արձագանք է շատ դիտել մեր հանդիպումը և մեր միասին պատրաստած այդ կերակրտեսակները, ինչ ենք այսօր պատրաստելու։ Մենք միշտ անում ենք, մենք խոզի միսը միշտ օգտագործում ենք որպես խորոված, բայց այսօր մենք փորձենք խոզի միսը, հենց այս լավ կտորը, միշտ փոքր, բայց կփորձենք անել մի քիչ ուրիշ տարբերակից և խնձորի, մեղրի և պիվայի հետ։ Գայանե ջան, բաղադրությունը ինչպիսին է։ Միսը առանձին, մի փոքր, սկսեմ ես։ Այո, խնդրեմ, մի փոքր աղանենք։ Լավ։ Եվ սև պախպեղ, պերեց, օստրի պերեց, մի աշխատություն կա, մի փոքր գիրք, որտեղ, որ օստրի պերեց թարգմանված է սրահամ պախպեղ որպես, օստրի բարը բարացի թարգմանվել է, կծու բարը շատ ավելի հարիր է, հարգելիներ ես, այնպես որ… Կարող ենք այսպես ձերքով, մի փոքր, մի փոքր ձետ և ձետը լավ կլինի, որ օգտագործենք ձիթապատղի ձետ, զեյթունի ձետ։ Այո, և կարող ենք արդեն… Տակացնել տապակը։ Այո, և միացնենք և արդեն… Արդեն տապակ ենք, լավ բարձվասնենք։ Միաժամանակ սկսենք խնձորից, մի հատկանաչ խնձոր ամեջ պետ, միայն։ Ինչ ենք անելու, ինչպես կտրենք։ Պետ չի մաքրել, կարող ենք և սենց թողենք, ուղղակի մեծ սենց կտրտենք։ Լավ։ Ես կարող եմ արդեն անել ձետը ստեղ։ Այո, կտրենք ռուսերեն ասված դոլկաներով, թե… Եկեք ես ցույց տամ ձեզ, չեմ կարող ասել ճիշտ ոնց, այսպես, լավ, այսպես, շատ լավ, և այսպես, հրաշան, լավ Գայանե ջան, այսպես, Գայանե ջան, կուզեմ համ աշխատենք, համ մելը զրուցենք ծրագրերից, ես գիտեմ, որ առանց ծրագրի դու հենց այնպես, ընդհանրապես կո առոյրան հագեցած է բոլոր շատ շատ ծրագրերով, կուզեի իմանալ, թե ինչ ծրագրերով ենք զբաղված և ինչ մտադրություններ ունես։ Հիմա Հայաստանում ես շատ կուզեի, որ մենք շարունակենք այդ պրեմիան և լինելու է խորովացի ֆեստիվալ, ինչի մասին դուք ինձ պատմել եք, անպայման ուզում եմ ռուս և արտասահմանյան մարդկանց պրոֆեսիոնալ հրավիրել, որ տեսնեն, փորձեն, իմանան ինչքան պրոֆեսիոնալ, ինչքան հետաքրքիր մարդիկ են աշխատում մեր շուկայում, այդպես, և բացի դրանից հոկտեմբերին Վայն ֆեստիվալը լինելու Գինիի, դա էլ է շատ հետաքրքիր, որովհետև ես շատ ընկերներ ունեմ պրոֆեսիոնալ, որոնք և գինի հետ են աշխատում, գինու հետ են աշխատում և մեծ հաճույքով, ես կուզեի, որովհետև Հայաստանը գիտեն կոնյակի, որ կոնյակ կա, բայց գինին նա այդքան պոպուլյար չի դեռ։ Կարող ենք մի փոքրիկ կամացացնել։ Այո, իհարկե։ Սա անում ենք մենք խավարդը, հա, գարնիր։ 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 Ա, գարնիր, գարնիր, ահա, գարնիր, այո, խավարդ։ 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 Մի փոքր։ Մի փոքր պխպեղ։ Մի փոքր աղ։ Այո։ Մի փոքր չամիչ։ Մի փոքր չամիչ, չամիչը պատրաստի է լինում, երբ որ ուրում է։ Եվ պիվա։ Եվ գարեջուր։ Գարեջուր։ Մի փոքր կեշյու, ինչպես հայերեն։ Սա գետնանուշ։ Գետնանուշ։ Մի փոքր։ Մի
արդեն կարող ենք միաժամանակ արդեն միսը դնենք։ Տապակել միսը առանձին։ Առանձին տապակը տապակենք։ Այսպես։ Եթե գրիլ կատանը կարելի է գրիլի վրա եւ դա ավելի եւ եթե դուրս է գրիլի վրա կարելի անել։ Իսկ տապակում մենք պետք է ուղղակի առանձ զետի դեր տապակենք։ Չէ, չէ, զետով, մի փոքր զետով։ Մի քիչ տականա տապակը։ Գայանա ջան, մենք բոլոր process-ները երբ որ անում ենք, բացատրում ենք մեր։ Բացատրում ենք։ Խնձորը վերցեցինք, մանդը, ոչ մանդը կտրտեցինք, այնտեղ խառնեցինք մեղր, մեղր մի փոքր, մի գթալ, ճաշի գթալ, ճաշու կես գթալ մեղր, մի խնձորին, չամիչը, մի փոքր չամիչ, մի փոքր կեշիո։ Այո, գետնանուշ։ Գետնանուշ, գետնանուշ եւ մի քիչ պիվա։ Եւ վերջ։ Եվ հիմա մի քիչ սպասում ենք, որ խնձորը փափկի։ Եվ դա կդառնա մեր գարնիրը։ Եթե տանը կա վյալենի պոմիդորը, չորացված, լոլիկ, շատ լավ է, եւ գույնի համար եւ համի համար, որտեղ դա ինչ-որ sense բան ունի, հետաքրքիր, կիսլինկա։ Թթվաշ, ինչ-որ համատալիս։ Սրահիտ։ Եթե չի կարելի եւ չերի, ոնց կա տանը։ Ձեռքով 100% կա ամեն ինչ, բայց անել չերի։ Անդրեսինը չերի։ Եվ հետո միատայել կանենք, մի փոքր միատայով արդեն նանա, մի փոքր նանա, արդեն ապսեի վրա կդնենք։ Լավ, իսկ լոլիկը պետք է կիսենք։ Այո, այսքան։ Մեջ տեղից կիսենք, թե մանը։ Ահա, չէ, մեջ տեղից կարող ենք իսել 3-4-ը։ Միսը դուք ինձ կոգնեք, որովհետև Այո, ես։ Ստերի միսա, լավ միսա։ Այո, մեր բնաշխարին բնորոշ։ Երկու րոպե էլ եւ պատրաստ եմ։ Լավ, իսկ խավարտը պահն է տեղադրելու։ Եկեք, ըհը։ Դա գթալ վերցնենք մի հատ։ Ես օգնեմ ձեզ։ Ըհը։ Դուք պահեք ես։ Ահա, զգուշ եք։ Ապրես։ Так. Որ գեղեցիկ դնենք։ Այո։ Միսը նորմալ է։ Ոնց է կարծում։ Այո, հիմա կշրջենք 2 րոպե եւս կմնա եւ պատրաստ է արդեն։ Ընդհանրապես խոզի միսը շատ հետաքրքիր է պիվայի հետ եւ մեղրի հետ։ Շատ լավ, ես խոստանում եմ հարգելի երիտասարդներ, ձեր մոտ խոստանում եմ շատ օգտագործել։ Ուզում եմ ստեղից վերցնեմ, այսպես ուզում եմ գեղեցկացնեմ, չէ՞ մի վարքյան, այսպես, փորձենք այսպես։ Այո։ Ահա։ Ու, այդքան գեղեցիկ չստացվեց, բայց ոչինչ։ Շատ գեղեցիկ է, շատ գեղեցիկ է։ Վերցնենք միսը։ Այո, շրջենք։ Օ՜։ Իսկ ու մատն պատրաստ է։ Այո, այո։ Կարող ենք վերցնել։ Այո։ Այսպես։ Վերևից այսպես դնենք։ Օհո, այսպես։ Եվ մի փոքր։ Գայանա ջան, ընդհանրապես մենք նույնպես իհարկե քարոզում ենք դրա մասին, բայց դեռ չեն կարողանում ավելի շատ տարածում ապահովել մրգային խավարտների օգտագործման հետ կապված։ Այսինքն մենք, ինչպես ասում ենք, գառնիրը մրգային լինի։ Շատ խուսափում ենք։ Հարգելի հյուրատներ, այս ուտելիքով ծանր չի լինի։ Այս ուտելիքը տեսեք, այսպես հենց տեսեք, եւ դուք ուղղակի ճաշակելու այդ ցանկությունը կբարձրանա, ով պատրաստեց, ինչպիսի լավ տրամադրությունով, ինչպիսի վարակիչ բիտով եւ ինչպիսի հիանալի կերակրատեսակ պատրաստեց։ Գայանա ջան, շատ շնորհակալ եմ։ Ես հատկապես շնորհակալ եմ, ես չգիտեմ, իհարկե դու ճանաչված մարդ ես Հայաստանում, բայց ես կարծում եմ ավելի շատ ես գիտեմ քո զբաղվածության աշխանը եւ հատկապես շատ շնորհակալություն ես ուզում եմ նրա համար անպայման տեղ հասնի, որ դու քո այդ ծանրաբեռնված, այդ շատ խիտ գրաֆիկից կարողացար ժամ տրամադրել եւ մեզ հետ միասին պատրաստել այս հիասքանչ գրել։ Ես շատ հաճելի էր ձեր հետ աշխատել։ Շատ շնորհակալություն։ Բարեկամներ, այսօր այսքանն ենք պատրաստել։ Այս կերակրատեսակը թող ձեզ օգնի երջանիկ լինելուն, թող ձեզ օգնի առողջ լինելուն։ Իսկ մենք եւ դուք միասին միշտ հպարտանանք, որ հայ ենք։ Ստեսյուն բարեկամներ։ Խոզի միսը խնձորով։ Խոզի միս 150 գրամ, կանաչ խնձոր 1 հատ, չամիչ 10 գրամ, հնդկական ընկույզ 10 գրամ, մեղր 1 ճաշի գտալ, գարեջուր 50 գրամ,
նանա 10 գրամ, զեյթունի ձենտ 20 գրամ, չերի լոլիկ կամ լոլիկի չիր, աղ, բարյախորժակ։